Անցած անգամ այդ կնոջ մասին հետո չիմացաք ինչև ավինք։ Չէ, իրա քնչականը 10 օր առաջ մեզ բոլորիս ծնողներիս ուղարկել է փաստաթուղթ, որ հայտնաբերել են իրենց տանը այդ նույնանման նյութեր, առնանման խառնած նյութեր եւ յուղի նյութեր։ Հիմա ես շոշափեցի ձեռքով, ինքը մեքենա յուղի հոտը գալիս։ Մաքրեցի, չմաքրվեց։ Հիմա թո ոստիկանությունը պարզաբանի, տեսա խցիկները զուրեն դրել։ Կան տեսախցիկներ, այդ դեպքից հետո են դրել։ Հա, այդ դեպքից մենք պահանջեցին դրել, դե հիմա թողանք։ Բայց դուք ուրիշ ոնց որ վարկածում եք։ Տածում եք, որ ինչ-որ խումբա, որը հատուկ։ Ես չգիտեմ, սա քաղաքական խումբա, սա այլ մոլորակային է, ով այից բացարձակ չի հետաքրքրում։ Թող հայտնաբերեն ու պատիժը ինքը ստանա, ոչ նա են անում, ոչ նա, բայց ի՞նչ են անում։ Այսելա չիրիմա, ոնց տեսնում ենք համեմատության մեջ ստեղը։ Ես էտ թաց քրտնած ձերներով ձեր կտան, թարի վրա լայք ենք մնակ, ասենք սենց։ Մասի բաժակների մեջ են սրանք, որ արդեն դատարկվել են, քամին գիտես, շատ համը։